Արդեն 8-րդ օրն է, ինչ Ադրբեջանը շարունակում է փակ պահել Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը, ավելի քան 120,000 հայ փաստացի շրջափակման մեջ է, կտրված ոչ միայն Հայաստանից, այլ նաև ամբողջ աշխարից։ Իսկ աշխարհին Արցախի շրջափակման Բերձորի կենսական նշանակության ճանապարհի րոպե առաջ բացվելու անհրաժեշտության և արցախցիների իրավունքների մասին նաև Արցախի պետնախարարի խորհրդական Արտակ Բեգլարյանն է փոխանցում, 6-օր շարունակ ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակի առջև նստածույց անելով։ Արմնուր լրատվական այցելել է Բեգլարյանին և նրա հետ զրուցել Արցախի շուրջը ստեղծված իրավիճակի վերաբերյալ։ Արդեն 8-րդ օրն է, որ Ադրբեջանը շրջափակման տակ է պահում և պատանդառության տակ է պահում Արցախի 120,000 բնակչությանը։ Գնահատականները արդեն հնչեցրել եմ, բայց ինձ համար ամենամտահոգիչն այն է, որ սա կարող է տևել 8 օր, այնինչ միջազգային հանրությունը բավարար արձագանք չի տվել, որպեսի կարողանանք կանխել այսպիսի իրավիճակը կամ օր առաջ դադարեցնել։ Սա վերաբերում է միջազգային հանրության բոլոր դերակատարներին, ամեն մեկը իր պատասխանատվության չափով, իր գործիքակազմերով։ Ավելին, նույնիսկ 2 օր առաջ, դեկտեմբերի 17-ին Բուխարեստում Եվրոպական միության ղեկավար կազմի ներկայությամբ պայմանագիր է կնքվում, համաձայնագիր է կնքվում Ալիևի հետ երկարաժամկետ 6 տարվա էլեկտրամատակարարման նախագիծ իրականացնելու։ Այն ժամանակ, երբ Ադրբեջանը Ալիևը անձամբ ահաբեկչություն և ցեղասպանական գործողություններ է կատարում հայ ժողովրդի հանդեպ, սա ինձ համար շատ անընդունելի է և ցավալի է, որ Եվրոպական միությունը, որը միջազգային հանրության կարկառուն մարմիններից, կարկառուն դերակատարներից մեկն է, նույնիսկ այս իրավիճակում նմանատիպ խոշոր համագործակցության է գնում Ալիևի հետ։ Պարոն Բեգլարյան, դուք ասում եք միջազգային հանրությունը դեռ պատասխան արձագանք չի տալիս համարժեք, բայց մեր հասարակությունը, մենք ինքներս հասկանում ենք, ճիշտ արձագանքներ ենք տալիս, ճիշտ հաստատերին ենք ուղում մեր պահանջները։ Իրականում այդ հարցերը անընդհատ առկա են, բայց ես երբեք չեմ ասում, որ պետք է մեկ հասցեատիրոջ ուղղել, ես ասում եմ, ես իմ բաժին գործն եմ անում, ես կարծում եմ, որ ես հաշվի առնելով տարբեր հանգամանքներ, ամենաարդյունավետը կարող եմ այստեղ իմ պահանջները ներկայացնել, բայց դա չի նշանակում, որ մնացած երկրները կամ մնացած կառույցները որևէ պատասխանատվության բաժին չունեն։ Դրա համար ասացի, որ ամեն մեկը իր մասով, Ռուսաստանը իր մասով, ԱՄՆ-ն իր մասով, Ֆրանսիան, Եվրամիությունը, Հայաստանի Հանրապետությունը բնականաբար, մնացածը ավելի փոքր մասով իրենց պատասխանատվության բաժինը ունեն։ Քայլեր ինչ հաջորդականություն եք պատրաստվում անել, պարոն Բեգլարյան։ Որոշակի քննարկումներ մենք իրականացնում ենք հիմնական կազմակերպիչ թիմով, այս պահին չեմ ցանկանա մանրամասներ հայտնել, բայց արդեն կոնկրետ ծրագրեր ունենք, կարծում եմ, եթե այսպես շարունակվի, հույս ունեմ, որ չի շարունակվելու և շրջափակումը շատ արագ կվերացվի, եթե այսպես շարունակվեց, ավելի մասշտաբային և ավելի խիստ գործողություններ ենք նախատեսում։